Օրերս անցկացվեցին էքստրեմալ իրավիճակներում ավտովարման դասընթացներ։ Հեռուստադիտողը կարծում եմ կհիշի, որ այս դասընթացները անցկացվում են դեռ նախորդ տարվանից։ Շնորհակալություն ենք հայտնում Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիային նման ուսանելի միջոցառումը կազմակերպելու համար։ Եղանակային տարբեր պայմաններում եւ էքստրեմալ իրավիճակներում վարորդների ճիշտ վարվելակերպի թեմայով դասընթացները շատ մեծ կարեւորություն ունեն։ Դրանց շնորհիվ վարորդները ձեռք են բերում նոր գիտելիքներ, իսկ արդեն ձեռք բերված հմտությունները կարողանում են կիրառել ոչ ստանդարտ իրավիճակներում։ Պետք է նշել, որ տեսական եւ գործնական պարապմունքները ներառում են նաեւ վարորդի գործողությունները մեքենայի շրջվելու վտանգի առկայության դեպքում։ Կարծում եմ շատերը գիտեք, որ նույնիսկ ամենաապահով ճանապարհներն ունեն բազմաթիվ թաքնված վտանգներ։ Ներկայացվեցին նաև այն գործողությունները, որոնք անհրաժեշտ են տարբեր ճանապարհածածկույթների վրա մեքենան կառավարելի վիճակում պահելու համար։ Նշեմ նաև մի կարևոր հանգամանք։ Նախորդ դասընթացների արդյունքը եղել է այն, որ տարբեր գերատեսչություններ եւ ընկերություններ ցանկություն են հայտնել իրենց մասնակցություն ունենալ պարբերական բնույթ կրող այս պարապմունքներին, որոնց նպատակն է վարորդների մասնագիտական որակների բարձրացումը։ Ինչպես նշում են կազմակերպիչները, նախատեսվում է չդադարեցնել արդեն ձևավորված ավանդույթը եւ հետագայում նույնպես կազմակերպել նման տրեյնինգներ։ Դե իհարկե վարպետությունը մեկ կամ երկու դասընթացով հնարավոր չէ ձեռք բերել, այն պետք է հղկել անընդհատ նմանատիպ գործնական պարապմունքների միջոցով։ Հուսով եմ հաջորդ դասընթացներին մասնակիցների թիվը կավելանա, եւ դրանք խթան կհանդիսանան Հայաստանում ավտոսպորտի զարգացման համար։